Հարգելի գործընկերներ, սա իմ առաջին շփումն է լրագրողների ըստ էության իմ կամքով, մնացած բոլոր շփումները եղել են ոտքի վրա, այդպես անակնկալ։ Ես ուզում եմ նախ ներողություն խնդրեմ, որ շուրջ 1 տարի դրանից ավել չեմ շփվել, չեմ պատասխանել ձեր հարցերին, բայց դա եղել է գիտակցված որոշում, քանի որ ես մտածում էի, որ պետք է նախ կատարել որոշակի ծավալի աշխատանք, հետո նոր հանդես գալ ձեր դատին եւ ձեր հարցերին պատասխանել։ Հիմա պատրաստ եմ ձեր բոլոր հարցերին պատասխանել։ Ձեր թույլտվությամբ, պարոն Անդրեյան, քանի որ դուք նշեցիք տևական ժամանակ շփումներ չեն եղել լրագրողների հետ, այս ժամանակահատվածում բազմաթիվ հարցեր են կուտակվել լրագրողների հետ, հատկապես այն լրագրողների, որոնք դատական համակարգն են լուսաբանում։ Ես նախ ձեր թույլտվությամբ ուզում եմ առանձնանալ մի խնդրին, որի մասին այսօր ժողովուրդ օրաթերթը հրապարակում են ունեցել։ ԿՊԱԿ-ն պատգամավոր Տդատ Սարգսյանի եղբայրը օրեր առաջ նշանակվել է Արարատի մարզի դատավոր։ Անց Դավիթ Սարգսյանի մասին ամիսներ առաջ նշանակվել է դատավոր, անց որը քրեական հետապնդման է ենթարկվել եւ նրա նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցվել է ոչ թե օրինակի համար արդարացման հիմքով, այլ անձը պատասխանատվությունից խուսափել է, վաղեմություն է կիրառվել եւ խուսափել է, ու հիմա այդ անձնավորությունը դատական համակարգ է եկել ու պետք է արդարադատություն իրականացնի։ Դուք բարձագույն դատական խորհրդի նախագահ եք, դուք մեզ հանրությանն ասեք, ինչպես պետք է հանցանքի մեջ մեղադրվող անձը, պարոն Անդրեյան, արդարադատություն իրականացնի եւ մարդկանց ճակատագրեր որոշի։ Ես ուզում եմ հատուկ մեր բոլոր քաղաքացիներին վստահել, որ բարձրագույն դատական խորհուրդը նաև այս դեպքում երբևէ կասկածյալի կամ մեղադրյալի չէր կարող նշանակել այդ պաշտոնում, բոլոր իրավական գործընթացները պատշաճ պահվել են եւ ինչպես գիտեք, բոլորի հետ կապված կարող են լինել որոշակի իրադարձություններ, միջադեպեր, նույնիսկ այդ մեղադրանքը, որի մասին դուք խոսում եք, ավտովթարի հետ կապված մի բան է, նույնիսկ մենք դա ենք ուսումնասիրում, չնայած պարոն Սարգսյանի անմեղության կանխարգելվածը ոչ մեկ չի կարող կասկածի տակ դնել այս պահին, եւ նախկինում էլ այդ գործընթացը ավարտված է եղել, դրա համար խորհուրդը նպատակարմար է գտել նախ քննարկել իր թեկնածությունը, հետո նիստի ժամանակ, քննարկման ժամանակ ուղղել է բոլոր հարցերը կախված իր բարեվարկության հետ, բարեվարկության եզրակացության հետ կապված բոլոր այդ խնդիրները, որոնք ներկայացված են եղել, եւ այդ գնալ ես չմեկնաբանեմ, բայց ես ասում եմ, բոլոր այն խնդիրները, որոնք եղել են նշված բարեվարկության եզրակացության մեջ, հատ առ հատ ուշադրության են արժանացել, հարցեր են տրվել թեկնածուին, թեկնածուն հաղթարել է շատ բարդ քննություն, շատ դժվարությամբ անցել է մի քանի փուլ, որից հետո խորհուրդը քվեարկությամբ որոշել է եւ պարտադիր չէր, որ նույնիսկ միաձայն որոշեր, որոշակի ձայների քանակ բավարար է եղել եւ հիմա ինքը դատավոր է նշանակված երկրի համանդրության բոլոր տարեին համապատասխան եւ ոգուն համապատասխան։ Եվ վերջին նախադասությունը, ես խնդրում եմ գործող դատավորների մասին, նախքին խոսակցությունների կամ կասկածների վերաբերյալ ունեցած դեպքերում չփորձել հեղինակազրկել, եթե չկան իրական ապացույցներ, որ նա ինչ-որ մի բանով մեղադրվում է։ Իշխանական թիմի հետ կապը ազդեցություն չի ունեցել ձեր որոշումը։ Ընտրովի է մոտեցումը, պարոն Անդրեյան, բարեվարկության մասով բացասական գնահատական է, բայց ԲԴԽ-ն եթե անգամ բարեվարկության բացասական գնահատական է, չէ, այս թեկնածուն մեծ սրտի թեկնածուն է, ուրեմն պետք է անցնի։ ԲԴԽ-ն սրտի թեկնածուներ չունի։ Ես նախ ուրախ եմ, որ դուք ընդամենը մի հայտնի, այսպես ասած, առնչությամբ մարդ է, երևի ես վերջին ժամանակաշրջանում դարձել դատավոր, տեսեք դուք ինչքան մանրազնին հարցեր եք ուղում, ինչը շատ լավ է, բայց եթե մենք ուսումնասիրենք, օրինակ, 5 տարի առաջ, 10 տարի առաջ, 20 տարի առաջ, որ փեսաներ, հարցներ, աղջիկներ, ամուսիններ, կանայք, ովքեր են միշտ դարձել դատավորներ, դու կտեսնեք, թե համատության մեջ ինչքան են, այսպես ասած, ուղակի անկախ մարդիկ, որոնք կրթություն են ստացել եւ աշխատել են որևէ մեկի հետ առնչություն չունենալով, եկել դարձել են դատավոր։ Ես չեմ հիշում, ես դες բան չեմ հիշում, Արթուր Դավթյանը վճռաբեկի դատավոր է, այո, բայց նա արդեն չի եղել, եւ ես խոսում եմ բարձրագույն դատական խորհրդի որոշումների մասին, որոնք մենք ենք կայացրել։ Ազգային ժողովը կարող է ընտրել նաեւ, այո, նախկինում քաղաքական անցյալ ունեցած մարդկանց, եւ դա էլ է օրինական, եւ դա էլ է նորմալ։ Այլ հարց է, թե մարդը ընտրվելուց հետո իրեն ինչ-որ վարկակից է թույլ տալիս։ Հիմա դուք նորից, եթե 1000 անգամ խոսենք այս մասին, ոչ մի բան չի փոխվի։ Բարձրագույն դատական խորհուրդը խոչընդոտ չի տեսել, եւ եզակի դեպքերում կարող են նաեւ լինել մարդիկ, որոնք ինչ որ ազգակցական կապ ունեն այլ մարդկանց հետ։ Ձեր ցուցությամբ մի մտահոգության մասին, քիչ առաջ ազգային ժողովի ամբիոնից դուք ասացիք, որ պարոն Մխիթարյանը չի ներկայացել, քանի որ վիրահատվել է։
Ես ասեցի ունեցել է նախ վերջերս վիրահատություն եւ ինձ գոնե տեղեկացրել է դատական դեպարտամենտը, որ այսօր ինքնազգացողության վատացման հետ կապված վիրահատության հետևանքով չի կարողացել ներկայանալ։ Սա է ինձ գնացել է աշխատանքի, պարոն Անդրասյան ջան։ Հիմա վերաքննիչ դատանի իր աշխատասենյակում նստած է։ Նորմալ է, որ չի գալիս ազգային ժողովում ներկայանալ, թե մտավախություն ունի։ Կարող է եւ ունի, կարող է ինքնազգացողությունը այնպեսին է, որ կարող է աշխատասենյակում նստել, բայց չի կարող կանգնել այստեղ պատասխանել հարցերին։ Նաեւ խոսում եի կանգնած վեթինգի մասին, որը տեղի չունեցավ, ցես ով է այսօր չունեցավ։ Օրինակ է վեթինգ ունեցել։ Այդ այլ հարց է։ Պարոն Անդրեասյան, օրինակներ են բերվում, որ եվրոպական դատանի որոշումներով, եթե որոշումներ կամ որ դատավորը սխալվել է, այդ դեպքերը պետք է ուսումնասիրվեն, բայց մնացական Մարտիրոսյան օրինակ նշանակվեց նորից պաշտոնի։ Սա ինչպես կբացատրեք։ Կբացատրեմ բարձրագույն դատական խորհրդի այն որոշմամբ, որ ես որպես նախարար տարա այդ այսպես ասած վարույթը եւ չբավարարվեց վարույթը տարբեր պատճառներով, որտեղ հետաձգվեց այնքան, որ հետո արդեն չքննարկվեց նույնիսկ իմ տարած վարույթը։ Ես չեմ կարող գնալ դել ոչ իմ, ոչ մյուս դատավորների գործունեությունը, դա դատավորի վարկականոնն է, այսինքն ես չեմ կարող նախկին բարձրագույն դատական խորհրդի անդամների գործունեությանը գնահատական տալ, ես կարող եմ միայն ձեզ փաստերը շարադրել, այո, ես տարել եմ որպես նախարար վարույթ կապված պարոն Մարտիրոսյանի հետ, այո, բարձրագույն դատական խորհուրդը կարճել է, որովհետև ժամկետները լրացել են, ինչ վերաբերում է հետագայում նրա իրավունքին ընտրվելու նախագա, նա ունեցել է այնքան իրավունք եւ եղել է իր անունը ցուցակում, դա անում է ČEZ-ոկ դատական դեպարտամենտն է ընտրում, այսինքն ովքեր են համապատասխանում այդ պաշտոնին, պարոն Մարտիրոսյանը ունեցել է այդ համապատասխանությունը օրենքով սահմանված կարգով, մի րոպե վերջացնեմ, որտեղ այստեղ կարևոր նյուանս կա, բարձրագույն դատական խորհուրդը դարձյալ ոչ միաձայն քվեարկել է եւ բարձրագույն դատական խորհրդի ամեն անդամ իր խղճով է առաջնորդվում իր քվեարկությամբ, թե ով ինչպես է քվեարկել, դա գաղտնիք է եւ քվեարկությունից հետո այլևս ես իրավասու չեմ բացատրել, թե ով ինչպես քվեարկեց եւ ինչպես ընտրվեց։ Մնացական Մարտիրոսյանը քաղաքական որոշումներ կայացրել է նախկինում։ Ես ասացի, որ դատավոր է, իսկ ես հիմա լինելով բարձրագույն դատական խորհրդի անդամ կրում եմ դատավորի բոլոր էթիկայի վարկականոնների պատասխանատվությունը։ Դատավորը իրավունք ունի մեկ այլ դատավորի գործունեությանը վճիռներին գնահատական տալ։ Ես չեմ կարող պատասխանել այդ հարցին, ոչ թե որ չգիտեմ այդ հարցերի պատասխանները։ Ես չեմ կարող պատասխանել, որտեղ իրավունք ունեմ պատասխանել այդ հարցին։ Ձեր ցուրտվությամբ ներողություն ավել պետք չի։ Ինքը հիմա նպաստում է արդարության դատական համակարգում, այսպես գործերի արդարքնությանը եւ այլն։ Նա այն անձն է, որ կարող է դա անել։ Բոլոր այն դատավորները, որոնք գործում են այսօր դատական համակարգում, քանի չեն ենթարկվել պատասխանատվության կամ չեն հեռացվել, ուրեմն պետք է ապրիորի ընկալվեն որպես Հայաստանի Հանրապետության անունից արդարացի վճիռներ անողներ։ Ես այլ մեկնաբանություն չեմ տա, եթե լինեի քաղաքական գործիչ, կարող եմ մտնել նաև քննարկումների եւ շահարկումների դաշտ, բայց եւ իմ պաշտոնը եւ ընդհանրապես իմ պատկերացրած սահմանադրական պահանջը թույլ չի տալիս նման խոսակցություններ։ Ձեր թույլտվությամբ ես ձեզ լսեմ, որտեղ դուք սկսում եք լարվել անհանգստանում։ Ձեր թույլտվությամբ չեմ անհանգստանում, ուղղակի հարցերն են շատ կուտակվել։ Պարոն Մխիթարյանը մամուլում դա հարաբերակվեց, համարվում էր ձեր աչքն ու ականջները վերաքննիչ դատարանում։ Հերթական հիմարությունը, որը դուք վերցրել եք ինչ-որ մեկից։ Ոչ, ես աչք ու ականջը իմ վրա է։ Օպերատիվ դուք քիչ առաջ ազգային ժողովի ամբիոնից հայտարարեցիք, որ ես ունեմ երկու աչք եւ երկու ականջ։ Մնացած բոլորը ձերն են։ Այնտեղ որպեսի վերաքննիչ դատարան։ Ես որևէ մեկին, ոչ մեկին չեմ նշանակել այնտեղ։ Դուք խառը հարցեր եք տալիս, ընդ որում ձեր հարցերի մեջ։ Մի Տիկին Մանուկյանին մի անհանգստացրեք։ Բայց Տիկին Մանուկյանին, որ սկսում ես քիչ պատասխանել, սկսում է անհանգստանալ։ Որ անհանգստանում սկսում է բարձր ձայնով խոսել, իսկ իմ լսողությունը սկսում է դրանից վնասվել։ Քանի որ ես երկու ականջ ունեմ, այլ ականջներ չունեմ, հետևաբար չեմ կարողանում լսել ձեզ։ Հիմա հարցը։ Ձեր ցուրտությամբ դուք Ռուբիկ Մխիթարյանին վերաքննիչ դատարանում դատավորներին համակարգելու գործընթացները, գործերը մակագրել, ոչ պրոցեսը համակարգելու համար վերաքննիչ դատավորներին չենք հրավիրել բարձրագույն դատական խորհուրդ եւ Ռուբիկ Մխիթարյանին անձամբ ընտրել այնտեղ որպես ձեր ներկայացուցիչ ամեն ինչ համակարգի։ Հուսով եմ ձեզ չեմ վիրավորի, եթե չեմ սխալվում, այդ բամբասանքը ձեր լրատվամիջոցներ հրապարակել։ Ես հայտնում եմ, որ դա բամբասանք է։ ԱԱՀ-ը հրավիրել են այդ խոսքը։ Երբեք չեն հրավիրել, որովհետև հրավիրելու համար պետք է լիներ քրեական վարույթ։ Քրեական վարույթի համար պետք է լիներ գոնե փոքրիկ ճշտված օպերատիվ տեղեկատվություն։ Օպերատիվ տեղեկատվություն դա նշանակում է ճշմարիտ տեղեկատվություն, ոչ թե բամբասանք։ Քանի որ չի եղել ճշմարիտ տեղեկատվություն, չի եղել քրեական վարույթ։ Եվ եթե լիներ քրեական վարույթ, կգար դա բարձրագույն դատական խորհուրդ, խորհուրդը կորոշեր նույնիսկ իրավունք ունեն ինձ նման հարցակննության հրավերներ անելու, եւ
ես ինչ եմ վստահ, որ չի եղել, որովհետև դու կարող եք ասել, գիտեք, ձեր խորհրդի անդամ ընկերները կարող էին թույլ չտալ, որ ձեզ հրավիրեին հարցակնության, բայց նույնիսկ նման վարույթ խորհուրդ չի եկել, որ ես էլ կարողանամ այս մակարդակի բամբասանքներ, լավ, ինչքան կարելի է, ինչ որ հետո ինչ որ ես լռել եմ մի քանի ամիս եւ ժպիտով եմ վերաբերվել այդ ամբողջ հայրուրանքներին, դե հայրուրանքներ մեկնաբանելը ինձանից այնքան ժամանակը խլեր, որ չէր բավականացնի, որ ես անեմ իմ ուղիղ գործառույթը, հիմա երբ որ ես մի քիչ խաղաղ ավելի աշխատանք եմ անում, որովհետեւ սարսափելի վիճակից եկել են գոնե մի քիչ սարսափելի վիճակ, ես վերջացնեմ ձեր հարցին, ես դուք ինչ որ խառը բաներ եք խոսում, ասում եմ դեպքում կներեք շարունակեք, Նիկոլ Փաշինյանը դժգոհից ակնհայտ հայտնեց կառավարության նիստում, որ գործերը, քրեական գործերը դանդաղում են, որոշումներ չկան, եւ արդեն հասարակության աչքում երևաց թե ինչպես իրավապահ երկու մարմիններ իրար հետ խնդիրներ ունեին հրապարակային դաշտում, այս ամենը հաստատ վարչապետն է բարձրաձայն, ոչ թե լրագրողները։ Դուք տարբեր բաներից եք խոսում, մեկ խոսեցիք բամբասանքից, ես ասեցի, որ դա մի օր է, ես դա չենք շարունակում, բամբասանքի թեման փակեմ, անցնեմ ավելի լուրջ խոսակցության, ուրեմն նորից, երբ որ եղել է բամբասանք, մենք դրան չենք էլ արձագանքել, ուղղակի պատասխանել ենք, որ բամբասանքներ չենք մեկնաբանում, եւ ես ուզում եմ նորից հիշեցնեմ, որ ցանկացած նման բամբասանք ուղղակի բամբասանք է, սա վերջացրեցինք, հիմա ես չեմ որոշել, նորից եմ ասում, մենք ստացել ենք 3 դիմում, եւ 3 դիմումով եկել ենք ազգային ժողով, ասում եք ԿՊ-ին հրահանգված է դատական, դե որ հրահանգված լիներ, արդեն ընտրված միգուցե կներ, եթե որևէ մեկը որևէ մեկին կարող է հրահանգ տալ, այդ դեպքում ձեր ասածը դուք ինքներդ հերքում եք, տեսնում եք, որ մարդը նույնիսկ չի ներկայացել, հետեւաբար շանսեր չունի ընտրվելու, բայց ասում եք հրահանգված է, այսպես կարող ենք անվերջանալի, գիտեք, շուկայի վերածել խոսակցությունը, բայց ես ուզում եմ լուրջ հարցի անդրադառնալ, գիտեք, շանսեր չունի, գուցե ես ենթադրում եմ, նորից եմ ասում, եթե ես կանխակալ է հետեւյալը, ասում եմ, եթե մարդը չի ներկայացել, իր շանսերը բնականաբար նվազում են, որովհետև պատգամավորները հնարավորություն չեն ունենում իրեն հարցեր ուղղել, ես խիստ կասկածում եմ, որ չներկայացած թեկնածուի դեպքում կարող է լինել դրական, բայց դա իհարկե օրենքով հնարավորություն կա, ես չեմ կանխարգելում կամ կանխորոշում այդ հնարավորությունը, ընդհանրապես ձեզ տեղեկացնում եմ, որ իմ ենթադրությունը այդպիսին է, ով ներկայանում է, նա էլ ավելի մեծ շանսեր ունի ընտրվելու, հիմա ավելի լուրջ խոսակցության մասին, բայց ես կարող եմ լուրջ բաներից խոսել, եթե մենք անընդհատ չընդհատենք իրար, ինչ վերաբերում է ձգձգումներին, ոչ մեկ կասկածի տակ չի դնում, ոչ մեկ չի ասում, որ քրեական վարույթները, գործերը, ընդ որում տարբեր փուլերում իսկապես ձգձգվել են, կամ մի մարդ ողջամիտ, որ կարող է դա դնել կասկածի տակ, հարցը այլ բանի մեջ է, ինչ կառույց, ինչ պատասխանատվություն ունի, որտեղ են եղել սխալները, որտեղ են եղել մեղավորները, ես կարող եմ նախ անդրադառնալ դատական դեպարտամենտը, որը առանձին մարմին է, ինչպես տեսել եք բյուջեի քննարկումներին, ամենտեղ ինքը գալիս է որպես ասենք օրինակ առանձին նախարարություն, գերատեսչություն, ներկայացում է իր բյուջեն, իր գործունեությունը, այսինքն մի անկախ մարմին արձագանքել է մեկ այլ անկախ մարմնի հայտարարություններին, որը վերաբերվել է կոնկրետ գործի եւ կոնկրետ մարդկանց հանդեպ կարող էր դա անցալվել մեղադրանք, մեր ընդհանուր սկզբունքը հետևյալն է, մենք չենք մասնակցում քաղաքական բանավեճերին, որտեղ դա դատական իշխանության համար սխալ մոտեցում կլինի, բայց երբ որ լինում է առանձին դատավորի, առանձին գործի վերաբերյալ ինչ որ տեղեկատվություն, որը մեր համոզման պատշաճ չէ, մենք դրան արձագանքում ենք տարբեր եղանակներով, դա կարող եմ անել ես այսուհետ, կարող է անել խոսնակը, կարող է անել դատական դեպարտամենտը, ինչ վերաբերում է ավելի գլոբալ հարցին, որտեղ է թաղված ձգձգումների գլուխը, ես կասեմ, որ բացթողումներ եղել են բոլոր համակարգերում, ես իրավունք չունեմ հիմա մեղադրեմ, թիրախավորեմ որևէ այլ մարմնի, եւ չեմ էլ անի դա, կոռեկտ չէ, եթե օրինակ սեղանի շուրջ կամ այստեղ կանգնած լիներ քնչական մարմնի ղեկավարը կամ դատախազության ղեկավարը կամ այն բոլոր մարմինները, ովքեր կապ ունեն քրեական վարորդներին, նույնիսկ գոնե կոռեկտ կլներ այս խոսակցությունը, կստացվի ես մեջքի հետևում փորձում եմ, այսպես ասած, մեղադրանքներ կամ ինչ-որ լուտանքներ փոխանցել այս կամ այն կառույցին, բայց ես կարող եմ
ասել, որ նաև դատական իշխանության մեղքը հաստատ եղել է։ Ես կարող եմ խոսել դատական իշխանության խնդիրների մասին։ Այո, դատական իշխանությունում եղել են ձգձգումներ, այո, դատավորների առանձին գործընթացներում օբյեկտիվ կամ սուբյեկտիվ եղել են դանդաղումներ, բայց եթե ձեզ հետաքրքրում է հատիկով, այդ դեպքում ձեզ խնդրում եմ ձեր հարցեր ուղղել կոնկրետ հատիկով գործերով, կոնկրետ գործերով ես չեմ կարող պատասխանել դա ինքս, դա եւ վարկականոնին դեմ կնի եւ նաեւ տեղեկատվությանը ես չեմ դիրապետում։ Պետք է դիմել դատական դեպարտամենտ, օրինակ հարցնել X մարդու գործը որտեղ եւ ինչքան է տևել։ Ես մի հարց ունեմ, պարոն Անդրեասյան, հապապությամբ Գաբիկ Խաչատրյանի գործը 1 տարի շարունակ քննվում է դատարանում, քրեական գործն է, եւ 14 նիստ է եղել 1 տարվա ընթացքում, որից 12-ը հետաձգվել է նույն հիմքով, պարոն Խաչատրյանի առողջության հիմքով, պայմանավորվածի եւ ավարտել, եւ տեսանք նախ վերջին նիստի ընթացքում Գաբիկ Խաչատրյանը ներկայացել էր եւ 5-10 րոպե տևեց դատական նիստը, որից հետո 5 րոպեն չում պահանջեց պաշտպանական կողմը, եւ այդ 5 րոպեվա ընթացքում Գաբրիել Խաչատրյանը դուրս եկավ դատական տանիքից, չվերադարձավ քչումից հետո, եւ նորից այդ նույն հիմքով ընդհատվեց դատական նիստը։ Արդյոք այստեղ խնդիր չկա, որ դատավորը հասկանում է ինչի պատճառով են ինչ քայլեր ընդունում պաշտպանական կողմը, եւ այդ 5 րոպեն միջումը, որը ակնհայտորեն պատճառը բամբված էր, հա, այսպես որպեսզի միջնորդություն չլինի կանոնավորման դատախազության կոմից։ Այդ 5 րոպե ժամանակ օգտվեց, որպեսզի իրենք հնարավորություն ունենան խուսափել հետաքրքրական անգամ, սա խնդիր չէ, որ դեպքում 14 նիստից 12-ն է կայանում եւ 2-ն է կայանում եւ 12-ը հետաձգվում են նույն հիմքով։ Անկեղծորեն երթվում եմ, որ դուք այդ գործից ավելի շատ եք տեղյակ, քան ես։ Եվ ես տեղյակ չեմ ոչ թե որտեղ ինձ որպես ՀՀ քաղաքացի չի հետաքրքրում, այլ ես իրավունք չունեմ հետաքրքրվել։ Այն օրը, որ ես կհետաքրքրվեմ այդ գործով, դա կարող է ընկալվել որպես ճնշում, ազդեցություն դատավորի, անկախ դատավորի վրա։ Բայց ես որպես արդեն իրավաբան, որպես բարձրագույն դատական խորհրդի նախագահ, ձեզ հայտնում եմ ճիշտ ճանապարհը այս հարցերի պատասխանները ստանալու։ Խնդրեմ, դիմեք կոնկրետ հարցադրումներով դատական դեպարտամենտին, դատական դեպարտամենտը առանց խախտելու դատավորի անկախությունը կկարողանա ճշտել բոլոր ձեզ ուզող հարցերը եւ տրամադրել։ Ես որպես խորհրդի նախագահ իրավունք չունեմ ոչ միայն խորանալ, այլեւ պատասխանել այս հարցին։ Անդրեասյան, իսկ այդ Դավիթ Հարությունյանի գործով ասում են, որ փաստաբաններին դիտավորյալ կարգադիչները ձեր հանգով չեն թողել մասնակցել իր գործի քննությանը, իմանալով, որ այն դեռ չի ավարտվել։ Ես ձեզ խնդրում եմ, հորդորում եմ ացել Դավիթ Հարությունյանի գործով բարձրագույն դատական խորհրդի որոշումը, ծավալուն որոշում է, բայց այնտեղ կարդացեք եւ իր իրավունքների պաշտպանության հատվածը եւ մնացած բոլոր հատվածները։ Ես այդ որոշումների խոսնակը իրավունք չունեմ լինելու։ Ընդհանրապես պետք է բացել այդ որոշումը եւ ուշադիր կարդալ, ինչ է տեղի ունեցել ըստ բարձրագույն դատական խորհրդի, ոչ թե ըստ ինձ։ Ամեցի։ Ձեր ցուցակը ինչու է անվտանգությունը աշխատանքներով ազգային ժողովը։ Ինչ որ բանից վախենում է։ Ընդհանրապես չեմ վախենում։ Ուրեմն անվտանգության աշխատակիցների ներկան շատ են, որ դատնում են, եթե ստանան։ Գիտեք, ուրեմն ամեն պաշտոնյա այս երկրում, երբ որ ստանում է մեր անվտանգության աշխատակիցներին, շատ շնորհակալ եմ, իրենք շատ շնորհակալ գործ են անում, բայց երբ որ ստանում է այդ հնարավորությունը, այդ պաշտպանությունը, դա որոշում է ոչ թե պաշտոնյան, այլ որոշում է պետությունը իր որոշակի օրենքներով եւ կարգերով։ Ես ի դժբախտություն կամ ի ուրախություն ինձ եւ ձեզ բացեցնում եմ այնպիսի պաշտոն, որին ենթադրվում է կամ նախատեսվում է ունենալ պետական պահպանություն։ Եվ այդ պետական պահպանությունից չեմ հրաժարվել, որովհետեւ այո, մենք զբաղեցնում ենք այնպիսի աշխատանք ենք անում, որ կարող է առաջացնել որոշակի խնդիրներ, պրոբլեմներ եւ հանուն մեր, այսպես ասած, խորհրդանշական այդ աթոռի մենք ստիպված ենք նաև ինչ-որ բեր կրել։ Եթե ձեզ թվում է անվտանգության ուղեկցումը դա մեծ հաճույք է, ձեզ տեղեկացնեմ, որ դա այդպես չէ։ Նաև հաուսի դերով եք երթել եք, պարոն Անդրեասյան, որը չի թույլատրվում ասում։ Ուրեմն կներեք, բայց արդեն փարոսիկների թեմայի կարևորությունը ես չքննարկեմ, որովհետև փարոսիկներով զբաղվում է նորից պետական պահպանության ծառայությունը եւ դատական դեպարտամենտը, որովհետև իրենք են որոշում։ Ես իմ ջալոց այդ մեքենայից, որից օգտվում եմ, երբեք ոչ մի րոպե, ոչ մի անգամ, ոչ մի նոր սարք դրան չեմ ավելացրել։ Ինչ տրամադրվել է ի սկզբանե, նստել եմ այդ մեքենան, ինչ ունեցել է այդ մեքենան, օգտվել եմ այդ դրանից, եւ դրա օրինականություն, չօրինականությունը որոշում է դատական դեպարտամենտի մեր ղեկավարությունը, իրենք են որոշում, որ ավտոն տալիս են, այնտեղ են նստում։ Պարոն Անդրեասյան, կներեք, այդ ինչ աշխատանք եք կատարում, որ մի հատ էլ սպառնալիք պետք է լինի։
դատական համակարգը բարեփոխեցիք, վետինգը բարով խելով արեցիք, այն դատավորների, որ Նիկոլ Փաշինյանն ասում էր, պետք է հեռացնենք միեդի վճիռներով վնասների համար, դա արեցիք, ինչ եք արել։ Շատ լավ հարցեր եք տալիս, թե ինչ եմ արել։ Շուտով ձեզ բոլորը հատիկ-հատիկ կպատասխանի մեր խորհուրդը եւ մեր դեպարտամենտը, ինչ ենք արել։ Ես հաստատ 5-10 րոպեին ոտքի վրա այդպես չեմ ասի, մանավանդ ձեր հարցի հեգնական ու ծաղրական տոնայնությունից ելնելով, թե համ հեգնում եք, համ ծաղրում եք, բայց ես տենց ընկալեցի, դրա համար այդ տեսակ հարցերին կպատասխանենք ինստիտուցիոնալ, կպատասխանենք ավելի խորքային, իսկ ինչ վերաբերում է անվտանգության խնդիրներին, նորից եմ ասում, կարող եք ձեր հարցերը ուղղել պետական պահպանության մեր պրոֆեսիոնալներին, որ Պաշտոնյան ինչ ռիսկային գոտում է գտնվում։ Եվ ձեր թույլտվությամբ մի սկանդալային հայտարարության մասով դատական դեպարտամենտի, որ իդեմս ասում են դա պարոն Անդրեյանի որոշումն է, թե պետք է էլի բամբասանքների անցանք ասում են։ Դատավորները պետք է այս ժամից այս ժամը ներկայանան, պետք է համապատասխան այսպես սափրված վիճակում լինեն, կոկիկ պետք է լինի նրանց մազածածկը, պարոն Անդրեյան ասում են այս ճանապարով դուք փորձում էիք պարոն Մնացականյանի հետ դատական համակարգի դատավորներին պահել այսպես ուշադրության կենտրոն, այսինքն իրենք կախում ունենան դատարանների նախագահներից, ժամերը հարցնեն դուրս գան, ժամերը հարցնեն գնան, որ չստացվի այնպես, երբ ուզեն գան, երբ ուզեն գնան, այս մոտեցումներ ուզում եք ձեզ նմանվեն, չգիտեմ, այդ ներողություն եմ խնդրում, միգուցե կոպիտ են չի, բայց այդ սափրված մազածած ուզում եք ձեզ նմանվեն այդպես, կամ ինչու եք դատավորներին փորձում այդ ճանապարհով կուրացիա անել։ Ասում էին, ձեր ամեն երկրորդ նախադասություն սկսում եւ ավարտվում է, ասում էին արտահայտությամբ, ինչը կոչվում է ասեկոսե, այսինքն բամբասանք։ Հիմա Տիկին Մանուկյան, քանի որ դուք սիրում եք այդ ժանրը, ձեզ ասեմ, որ ես ընդհանրապես որևէ նախաձեռնությամբ հանդես չեմ եկել։ Եղել են դատավորներ, որոնք առաջարկել են որոշակի կանոնակարգում, իմիջիալոց կանոնակարգը ընդունվել է, շուտով կհրապարակվի, ես կարծում եմ առաջիկա օրերին, կարող եք բացել այնտեղ տեսնել ինձ նմանվելու կամ իմ արտաքինի հետ կապված, եթե որևէ բան գտնեք, ես պատրաստ եմ ներողություն խնդրել եւ հեռանալ։ Ինչ վերաբերում է կանոնակարգմանը, այո, շատ քաղաքացիներ դժգոհել են, որ օրինակ ասում ենք դատավորների բեռնվածության մասին, նիստերի ձգձգման մասին, ուշացման մասին, բայց դատավորը օրինակ ժամանել է, ասենք ժամը 12-ին, գնացել է ժամը 16:00-ին, աշխատել է 4 ժամ, իսկ հետո իրեն տեսել են տարբեր մարզակումներում եւ տարբեր վայրերում։ Հիմա քանի որ ասեկոսերների ժանրի անցանք, ես էլ բերեցի մի փոքրիկ ասեկոսը։ Եվ այս խոսակցություններից, նաեւ այս խնդիրներից ու բողոքներից խուսափելու համար մենք հստակ կանոնակարգում ենք արել, որ օրենքի պահանջ է, միջայլոց այնպես չի, որ դատավորը նույնպես պաշտոնյա է եւ ինքն էլ պարտավոր է ունենալ որոշակի 9-ից 6-ը, այո, սովորական պետական ծառայողի աշխատանք է։ Մենք բոլորս աշխատում ենք այդ դրամաբանությամբ եւ դա չի նշանակում, որ դատավորը իրավունք չունի հանկարծ մի ժամ բացակայի, կամ չի նշանակում, որ ինքը կաղապարվում է։ Կան հստակ կանոնակարգը, որ կարթա կտեսնեք, որ այնտեղ շատ հստակ կարգավորում է։ Մեսրոպ Մակյանը մի բան էլ մեր գործընկերը հարց տա էլի։ Բան այսօրվա լսում ներկայացման ժամանակ տեսանք, որ մասնագետները մեկը մյութ համալսարան է ավարտել, հագուսակ են ավարտել, դուք վերջերս շատ եմ նկատում այդպիսի բան, դուք չեք գնահատում արդյոք ինստիտուցիոնալ կրթություն, ասենք Երևանի պետական համալսարանի, թե ձեր կադրային բանկը այնպես սուպ է կողմնակիցների առումով, իշխանությանը մոտ կանգնած մարդկանց առումով, որ այդպես է ստացվում։ Ձեր հարցը այդպես սկսեց ուրիշ տեղից, հետո վերջում ավելացավ այդ աղուբի բարով, որ անպայման ինչ-որ իշխանական խաղեր պետք է լիներ հարցի մեջ։ Շատ պարզ բան է, ունենում ենք, այդ էլ կարող եք ավելացնել, ոչինչ չի փոխում հարցի պատասխանից։ Ուրեմն հարցը հետևյալն է, դիմել են 3 մարդ 3 տեղի համար, բոլորը համապատասխանել են օրենքին, ընդ որում դիմել են շատ երկար սպասումից հետո։ Ցավոք սրտի դիմումների քանակը բավական քիչ է։ Դու կարող ես ասել, կադրային ռեսուրսն է պակաս, ոչ, բայց ցավոք սրտի ոմանք կարող են օրինակ չդիմել, որովհետև երբ գալիս ես ազգային ժողով, կարող է իրենց օրինակ շատ հաճախ լավ չընդունեն, կարող են այնպեսի վիճակում մարդը հայտնվի, որ երբեք կարիքը չի էլ ունեցել, կարող է հանգիստ իր գիտական կամ դատավորական աշխատանքն անել ու չհայտնվել ծանր վիճակում։ Այսինքն այստեղ ոչ թե կադրային պրոբլեմ կա, ինչ վերաբերում է ձեր դիսկրիմինացիոն հարցին, մասնավոր եւ պետական, կներեք, մենք օրենքի առաջ համարում ենք մեր պետական նմուշի դիպլոմը հավասար եւ բոլորին ընդունում ենք այդպես։ Դե կներեք, մենք այդ արդեն այն դաշտ եք մտնում, այստեղ քանի՞ս եք, որ ունեք միայն պետական համալսարանի դիպլոմ, այսինքն մնացած
բոլորը լրագրող չեն։ Համեցեք Գագիկ Հարությունյանը ինչու տեղափոխվեց մարտ։ Իր դիմումի համաձայն դիմեց տեղափոխվեց։ Որովհետև այդ օրերին մամուլում հրապարակումներ եղան, որ Կալանքի միջնորդությունը մերժվել եւ դա է դարձել պատճառը։ Էլի, ասեկոսներ չեն մեկնաբանում։ Ձեր թույլտվությամբ ինչու իշխանությունները փաստի առաջ կանգնացեցին Մեսրոպ Մակյանին հակակորրուպցիոն վերաքննիչ դատարանի նախագահի ժամանակավոր պարտականությունները։ Ո՞վ է ասում, որ փաստի առաջ կանգնեցին։ Ո՞վ է ասում, որ սրտի որոշում է։ Պլանավորում, դատավորների լիազորություններ էր դադարեցնում ու մի շարք բաներ։ Ես վաղուց քաղաքական իշխանությունները իրեն ես վաղուց հարցազրույց չեմ տվել, երևի փոքրինչ, այսպես ասած, հետ եմ վարժվել։ Նաև իմ պաշտոնի եւ իմ գործունեությանը չի համապատասխանում այդպես համով ասեկոսեին, մի համով դղկոցով պատասխան տալ։ Ես սովորական, կարելի ասել, այնպիսի աշխատանք եմ անում, որ պետք է կոռեկտ պահեմ ինձ, բայց կոռեկտության մեջ ես չեմ կարող բոլոր բամբասանքները մեկնաբանել։ Խնդրում եմ բամբասանքները ինձ այլևս մի ուղեք, փաստերին պատասխան։ Մեսրոպ Մակյանը չընտրվեց, որովհետեւ ինքն էլ էր տեխնացուների շարքում, 5 տեխնացու դեպարտամենտ առաջարկեց, ովքեր իրավունք ունեին, խորհրդի անդամները իրենց խղճով քվյարկեցին, մնացած բոլոր խոսակցությունները բամբասանքներ են, այլ։ Ի վերջո Հայաստանում արդարադատության համակարգը ինչպիսին արդար է արդյոք մեր դատական համակարգը։ Եվ ինչ պետք է անել ի վերջո ընտրովի արդարադատությանը վերջ տալու համար, պարոն Անդրեսյան։ Մենք դրա բազմաթիվ օրինակներ ունենք։ Այդ դրա օրինակները հենց ունենակ, երբ որ դիմեք հակակողմ գամավորը ասում է, որ կոնկրետ իրավապահանները են օրինակներ ներկայացնում։ Դա օրինակ չէ՞ ձեզ համար։ Այո, ներկայացնում էի երբեմն, երբեմն էլ չէին ներկայացնում։ Այս պնդումներ էի։ Պնդումներ անում եմ, ես չասեցի որ, ես չասեցի մի արեք, ես ասացի ես ինչպես կարող եմ արձագանքել։ Չէ, նայեց, ես մեկը բամբասանք չէ, ես մեկը քաղաքական ընդհանուր պնդում եմ։ Պնդում չէ, պարոն Անդրեսյան, դուք Հայաստանի Հանրապետության դատական իշխանության, այսպես ասեմ, անկախությունը ապահովող մարմնի ղեկավարն եք։ ԿՊԱ-ական պատգամավորը հրապարակային հայտարարում է. ականջդ կկտրեմ, լեզուդ կկտրեմ։ Փաստացի իրավապահ մարմինները որևէ քրեական հետապնդում պատգամավորի նկատմամբ չեն իրականացնում։ Իր դեր, երբ որ հասարակ քաղաքացին գրառում է կատարում կամ որևէ հայտարարություն է անում, միանգամից հրապարակային կոչերի համար տանում են ընդհուպ միջև կալանավորման։ Սա ընտրովի արդարադատություն չէ, դատական համակարգն է։ Սա է։ Դուք մի քանի բան փաստեր բերեցիք, ես առանձին գործին չանդրադառնամ, բայց հենց ձեր իսկ պնդումների մեջ կա այսպիսի մի հետաքրքիր միտք, որ դատարանը արդյոք ինչու է այդպես վարվում։ Դատարանը ոչ վարույթ է սկսում, ոչ քննություն է իրականացնում, որ գործը գալիս է դատարան, այն գործին էլ մենք արձագանքում ենք։ Այսինքն դուք չեք կարող մեղադրել դատարանին կամ դատավորին, որ երբ որ օրինակ Տիկին Մանուկյանը հանկարծ այդտեղ փողոցում մի բան անի, իրեն դեմ քրեական վարույթ չսկսի, դատարանն է մեղավոր։ Վարույթները սկսում են այլ տեղերում, զարգանում են լրիվ այլ տեղերում, վերջում նոր հասնում են դատարան։ Այ ուրիշ հարց է, որ արդյոք ես բոլոր վճիռների հետ համաձայն եմ։ Իհարկե ոչ։ Արդյոք ես գտնում եմ, որ այնպիսի դատական համակարգ ունենք, որ ոչ դուք, ոչ իշխանությունը, ոչ ընդդիմությունը որևէ մեկը այլևս անհանգստանալու կարիք չունի։ Իհարկե ոչ։ Որտեղ ենք մենք մեր արդարադատության համակարգի զարգացման մեջ, ես կարծում եմ կես ճանապարհին ենք, նույնիսկ 50% եւ ավելի չի ասի։ Բայց արդեն ինչ ենք մենք դրա համար անում կամ որտեղից եմ ես սկսել դատական համակարգի աշխատանքը, այստեղ ամպա գորգոր չհնչի, ես կարծում եմ, որ գոնե 20%-ով բարելավել ենք, բայց ճանապարհը գոհ է ձեզանից, պարոն Անդրեսյան։ Ես կարծում եմ, որ վարչապետին պետք է հարցնել, թե ինքը ընդհանրապես ումից, ինչքանով է գոհ։ Դատական իշխանությունը չի աշխատում, որ գոհացնի ձեզ, գործադիր իշխանությանը, օրենսդիր իշխանությանը, դատական իշխանությունը աշխատում է այնքանով, որքանով կարողանում է։ Մի Կարեն Անդրեասյանն էր ազնիվ, թե ԲԴԽ Կարեն Անդրեասյանը։ Մի Կարեն Անդրեասյանը ավելի անկաշկանդ էր եւ ավելի շատ ու բաց էր խոսում։ Բարձրագույն դատական խորհրդի անդամ, նույնիսկ էլ չասեմ նախագահ Կարեն Անդրեասյանը, ունի մեծագույն արգելք, օրենքով սահմանված, որ ինքը իրավունք չունի հարյուրավոր բաներ ասի։ Շատ հնարավոր է, որովհետեւ ավելի ազատ է, որտեւ ավելի ազատ է։ Դուք մի բան անում եք, որպես մի բանում եք մի բան։ Այդ դա չէ, դա սուտ եք ասում։ Սուտ եք ասում, որովհետեւ ես միակ բանը, որ հիմա ավելի կաշկանդված եմ, ես ավելի սահմանափակ իրավունք ունեմ խոսելու, քան ունի մարդու իրավունքների պաշտպան, այդքան։ Շնորհակալություն։